Բարև ձեզ, սարգելի գործընկերներ, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի 8-րդ գումարման պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովը գումարում է իր TV2 նիստը, նիստի օրակարգը սահմանված կարգով զետեղված է եղել ազգային ժողովի պաշտոնական կայքէջում, այն հասանել է նաև ձեզ եղել, նիստին ներկա են հանձնաժողովի ազգային ժողովի կանոնակարգ օրենքով նախատեսված ազգային անդամների մեծամասնություն նիստի իրավազորը, նիստը կարող ենք հայտարել բացված, եւ ես ձեզ առաջարկում արգելի գործընկերներ հաստատել նիստի օրակարգով է կողմ, դեմ, ձեռնպահ, չկա օրակարգ հաստատվել, շնորհակալություն, օրակարգում ընդհանրապես մեկ հարց է ընդգրկված, Հայաստանի Հանրապետության կառավարությունը հեղինակել է առանց առաջության մասն օրենքում լրացումների փոփոխության կատարելու մասին օրենքի նախագիծը և գիծ օրենքներում փոփոխությունների լրացումներ կատարելու օրենքների նախագծերի փաթեթ, այս հարցով հիմնական զեկուցողը հանդիսանում արտադրության նախարարի տեղակարգին Երանուհի Թումանյան, ցարակի զեկուցման պանտես կգա պատգամավոր դիկին Լիլիթ Մինասյանը, ես պարզապես տեղեկացնում եմ մեր հարգելի գործընկերներին, որ դիկին Թումանյանը քննարկման է կառավարությունում եւ չի կարող մասնակցել նիստին, մենք չգիտենք երբ կավարտվի քննարկումը, հաշվի առնելով այն, որ ժամը 4-ին մենք ունենալու ենք խորհրդի նիստ, եւ միշտ խորհրդի նիստը ազգային ժողովի գալիք լիագումար նիստերի օրակարգը պետք է հստակեցվի, պարզապես նիստը հեղինակի բացակայության հիմքով հետաձգում ենք մինչև 2 ամիս ժամկետով։ Հարցեր, խնդրեմ։ Նիստը չկներեք, 1080 օրակարգում ընդգրկված հարցը հետաձգում ենք հեղինակի բացակայության հիմքով մինչև 2 ամիս ժամկետով։ Ճիշտ է, այլ բան ունենք անելու։ Չէ, հարգելի գործընկերներ, այսքանը, նիստը հայտարարում եմ փակվել, շնորհակալություն։